Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի կողմից իրականացված միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ Ուժեղ Հայաստան կուսակցության անդամների եւ նրանց հետ համագործակցող հասարակական կազմակերպությունում որպես աշխատակից գրանցված մի խումբ անձանց կողմից Արարատի մարզի Արտաշատ համայնքի մի շարք ընտրողների ընտրակաշառք է բաժանվել։ Կամավորագրումներ կա։ Թազաթղթերով։ Թազաթղթերով ո՞րն է։ Ուժեղ Հայաստանով։ Լավ, կտաս մի քանատը մենք կանենք։ 10-ած կտամ։ Մեզ նալի չեն տալի։ Մյուս շաբաթ տենանք այս ինչ ալնում, Հասոն Գևորը հասայի վրա ջղայնացավ։ Ասեց ինչքան շունշանգյալ կա, բերես գրանցել ես շտաբիդ վրան, 200 ես տալի, հարազատներին սաղին գցել ես գյուղերը 100 ես տալի, այն շունշանգյալներին կգցես գյուղերը 100-ով, իրանցը կգցես շտաբի վրա։ Չեք հավատում ուղղակի կախել արդեն։ 2 ռես եկել են Բանգլադեշ հետ եմ եկել, բերիմ Համանուշիկին շլվար առամ, համեկամ Լուսոյին ու Քիսոյին տեսամ, բանկար տալու տվիմ, այն երկուսն են աղջիկները, որ միշտ գալի եթում են առավոտ շուտ։ Այն բոշան, դրանց եկամ տեսամ, 200 տվիմ, մարդը 100։ Հետ եկամ գնացիմ գորի 100-ը տվիմ, ասիմ համ կանչում եք, համ էլ երեխեքի վրա գոռում եք, ասում եք սպարտիվ կեքով են, փող չունեն, սպարտիվ կեքով պետք է գան, փող չունեն, ուզում եք մաքուր շիրերով կան, հանեք փող տվեք։ Խաբար էի, որ 20,000 փող էին վերցել։ 20? Այսօր վայանց հակի շլվարները վաղը որ պետք է հագնեն։ Ալիքն առը։ Փող ստացաք երին ասում է։ Դե ոչ մի 3-4 հոգի ենք ստացել, որ շուտվա գրանցված ենք եղել։ Հա, գոնե դու ստացա, ի՞նչն ես։ Հա։ Ոչ կայոց ստացես։ Ասել իմ 100,000 ստակ։ Ասում շատերը կարող դուրս են որ չեն տալի։ Հա, չեն էլ։ Չեն տա դուրս գիտեն։ Ինչ արի, խոսացի։ Հասոյի հետ։ Հա, հասոյի հետ։ Հա, բերես։ ահա դե լավ է։ Շնորհավոր։ Հա, բա։ Զանգի մասի մապերես, բա ի՞նչ կասի։ Ասեց, հենց հիմա կարաս գաս տանես, այն վաղտ ասեց։ Գոռոմի հա։ Բերեմ։ Ստո, էլի։ Հա։ Ստո։ Հայտ եմ ասում մի հատ։ Հա, էլի, պետք է շատ տա։ Ասում եմ իմանալ փողը դեսամ փոքր թիվ է 300,000, ասի իրան ախպեր, ասենք հիմա ասի այս բանով մի քանի ամիս ասի ոչ մեկ չի կարա էլի այդքան փող բռնի էլի Զոնո։ Հա, էդի բայց քեզի գրանցել ով ասում չի գրանցում։ Մյուսին ես գրանցվել, ստանալու ես մյուսով։ Դե հելեշ կա մարդին չստացան, այդ իշխան մարդ եմ, չէ գրանց, ասել եմ, չէ տակ բերան ընտրել։ Չէ։ Դա 30 հոգի վար մեկը դի մարդ բերի, ասիմ իրանցը։ Ես ավելի շատ ասեմ իմանալ։ Հանցավոր գործունեությունը քողարկելու եւ չբացահայտվելու նպատակով հանցավոր խմբի անդամները միմյանց հետ կապ են հաստատել ինտերնետ հավելվածների միջոցով։ Դες չեն ասել բաց կապով ինձ մի զանգեք։ Մի հատ չեմ իմանում, Վահեն կարա ըտեից ասի։ Չի կարա, մի հատ զանգի նախ WhatsApp-ից։ Դե մեջի որ ես ուրիշ բան էի ասել։ Կապ չունի։ Այդ ասելն էլ արդեն ուրիշ բան է։ Կա։ Մամային ապրիլին է։ Այսինքն ոնց ապրիլին է։ Փակով զանգի էլի աբոջան։ Հակը ո՞րն է։ WhatsApp, Telegram, ինչ ունես։ Կամ արիստե։ Ալիք եկա։ Հա, Փող բերել է։ գոռո։ Դիտման բես անում։ Ախպեր հասոյի համար ուղարկի, ասումներ եկնձի բանը ադիսատարը, որ այսօր պետք է բերի տա։ Հասկացանք, բայց բալես ոչ մեկ է տենց մի խոսա։ Viber, WhatsApp կա, Telegram կա, զանգի խոսա, տենց բաներ մի ասա խոսով։ Մամայինն է իմ հենց ուզում հարցնել, մաման Չէ, ասում է։ մամայինը չի նստելու, արձեռն, հետո կասեմ էլի։ Ես։ Դե հեռախոսով չեմ ուզում խոսամ, կասեմ, հենց էլի կամ վաղը, կամ մյուսով, вообще այսօր պիտի լինես։ Պրիվետ, Հասա։ Պրիվետ, ցավը տանեմ, 2 շաբթի կբերենք, հա։ Ու այնպես կանենք, որ լավ լինի, ասենց ասեմ։ Հա, ես էլ բան արին, գնացիմ այսօր գրանցամ Յանը ավտոդոբրոց սովորեմ, հա։ Էդ էլ կասեմ, կլուծենք։ Գրանցվել եմ արդեն, բայց եթե դա լուծվի հեն պահը։ Կխոսանք, հեռախոսով։ Հա, էլի կյանք, ցավը տան։ Ինչ կա։ Դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով նախաձեռնվել է քրեական վարույթ, կատարվել են բազմաթիվ խուզարկություններ, ձերբակալվել են 1 տասնյակից ավել անձինք։